Bare uș ghișer orice. Հանգարճան հանգստանակ ոչ մի վատ բան չկա, ուղղակի չդիմացա, անպայման ուզեցի մտնեմ եթեր, խոսենք մեր արտգործնախարարության կատարած աշխատանքի մասին։ Ժողովուրդ, դուք տեսաք այդ ելույթները, դուք լսեցիք այդ ելույթները։ Ես ուզում եմ հասկանամ, երբևէ Հայաստանի Հանրապետությունը տեսելա, вообще հանրապետ մեր Հայաստանի Հանրապետության ժողովուրդը տեսելա նման աշխատանք արտգործնախարարների, երբևէ լսելա նման ելույթներ։ Ես հիմա ուզում եմ հասկանամ, այս հրապարակում, այս ղժբժանողները, այս գոռացողները, իրենց պատառոտները, իրենց դոշերը պատառողները, այս духовները ծակ, երբևէ լսել են նման բան, երբևէ տեսել են Հայաստանի Հանրապետության կողմից նման աշխատանքներ, նման այցեր, նման ելույթներ։ Ես նախ ուզում եմ ասեմ, որ խոնարհվում եմ Արարատ Միրզոյանի առաջ, իր духի առաջ, իր աշխատանքի առաջ, իր հայրենասիրության առաջ։ Հայրենասիրությունը սա է, երբ որ դու սովորում ես, օրեկան հատորներով կարդում ես, տեղեկացվում ես, հասկանում ես, աշխարհի լեզուն ես տիրապետում ու սկսում ես պայքարել քո ազգի, քո երկրի, քո պետականության, քո սահմանների, քո ժողովրդի համար։ Այս սա է հայրենասիրությունը, սա է նշանակում խելացի պայքար։ Կամ երբևէ լսել էիք, որ Գերմանիայի ներկայացուցիչները կամ ինչ-որ պետությունների ներկայացուցիչներ դնեն սենց պաշտպանեն քո երկիրը, քո ժողովրդին, ոնց որ ինքը դու քեզ կպաշտպանեիր, այդպես էլ այսօր իրենք են կոչեր անում։ Չեն ասում կոչ ենք անում, հարգելիներս, տրֆս, տենց բաներ չեն ասում, ասում են պարտավոր է։ Դուք հասկացեք, դիվանագիտության մեջ նման հարթակներում ամեն մի բառը նշանակություն ունի։ Պարտավոր է բառը, ու այդ պարտավոր է բառը մի անգամ չկրկնվեց։ Բառից բուն իմաստով Արարատ Միրզոյանի մուննաթը լսեցիք դուք։ Այդ ով մինչև հիմա տենց հետույք ուներ, հեններ ընդեղ տենց խոսար։ Կասեք։ Ասֆալտ գզողներ, մի հատ լսեք էլի։ Ախր դուք հեչ ազնիվ չեք։ Դուք ազնիվ չեք, դուք ազնիվ ոչ լացում եք, դուք ազնիվ ոչ նեղվում եք Արցախի համար, դուք ցնցող եք, այո աղավնի ջան։ Դուք ազնիվ չեք։ Դուք որ կանգնում եք Արցախի երեխեքի նկարներն եք բռնում, ցույց տալիս, գոռում եք, կոչում եք, դուք ազնիվ չեք, դուք դերասան եք, ոտից գլուխ դերասան եք, մեզ էլ ուզում եք հանեք, իբր մենք անսիրտ ենք, ինչ որ դասատուններ չեն թողել երեխեքին, անսիրտ են, Փաշինյանը вообще հայ չի մտածում իր ազգի մասին, մտածող դուք եք։ Բա մտածողներ, եկեք մի քանի հարց տամ ձեզ։ Այդ որ Արցախի ղեկավարին հանեցին բեսպրիձելի նման, գոպնիկություն արեցին, կարելի ասել։ Բա մտածողներ, խի ձեն չհանեցիք։ Այդ որ Արցախի ազգային ժողովի են գլխավոր անասունը, հելավ տենց Ադրբեջանի սենց բարձացրեց, հասցրեց աստծո ոտերի տակ, վախի միան ձեն չհանեցիք։ Այդ որ 44 օրյայի ժամանակ ձեր գեներալները երեխեքին փուռը տվին, վախի միած ձեն չհանեցիք։ Արցախի պատերազմը, որ պարտվեցինք, Նիկոլի միսն էիք ուտում, Նիկոլի երեխեքի միսն էիք ուզում ուտեիք, Լյուդայեդի նման,
Ba chi mi-a dat Artsakhi ghekavarutyan vra lezu chanetsik. Et vor rusan asmer mi ban, anmer mi ban. Ba chi zen chanetsik. Et vor zesh chpashpanes, khatsa dra hamar er mtel. Ba chi mi-a dat zen chanetsik. Et vor Karabaghian klana. Հայաստանի Հանրապետության ամենահարուստներն են, բախի միատ ձեն չեք հանում, կասեք, ուզես լիքը բաներ կարամ ասեմ, այդքան որ Հելան Փաշինյանի, Աննա Հակոբյանի իր երեխեքին բղծեցին հայկական ավանդական ընտանիքների մեռնողներ, բախի միատ ձեն չհանեցիք. Dânum e nirea erichekin hai hoiumen, manca pixnere. Canați zbrnați, întrași ofțioțeri zdusecați, sârtic nerec de nu. Va mi zen hanec. Va urec. Duche caie, menchel turcă. Ha? Esca în jamonac te selecțe erichekin cărfen, pașinian în salta rognere. Ha? Te selec? Lăselec. Բախի մենք չենք անում այդպես բան, իսկ դուք շատ մեծ հաճույքով եք անում, դուք իբր հայրն եք, մենք էլ չեմ անում որտեղից ենք, բա ձեն հանեք, եթե տենց ավանդական, տենց զթարյուն հայր եք, բա ոնց է ձեր բերանը բացում երեխա քրֆեք, եթե այդքան զթարյուն հայ եք, բա խեք այդքան աննասուն. Զթարյուն հայը չի կարա աննասուն լինի, իսկ դուք աննասուն եք, որովհետև բացեի բաց փաստերով կա, որ ձեր պապաները կերել են Արցախը, Արցախի ապագանել հետը, դուք հելնում եք նորից անազնիվի նման քաշ եք գալիս Երևանի ճանապարհներում, Երևանի փողոցներն եք փակում, այլանդակություններ եք անում, մարդկանց վրա եք հարձակվում, աբորիգենի նման, դուք ի՞նչ հայ. Ներողությունը լտեսնենք ես ինչ ա գրալ, ժողովուրդ ջան. Տակ, եկեք Ուկրաինայի հարցը ստեղ մի բերեք, ժողովուրդ, նրանք իրանց խնդիրն ունեն, մենք մեր խնդիրն ունենք, այ մարդ Սաղաշխարի խնդիրը տվել են ձեզ, թողեք, Ուկրաինան թողեք. Տակ, զզվծիր քո անգրագետ մտածելակերպով. Լև Գրիգորյան, ոչ խար, մի հատ հարց գրի, մի հատ հարց գրի, ես քեզ պատասխանեմ, հիմա համբերատար քեզ պատասխանելու եմ. Ինքնասիրություն ու պատիվ ես պահում, ոչ խար, դե լսի, պատիվդ որն էր ապեր, այն որ կանսերվի բանկեքով բանակ ունեիր, հա, այն որ 60-70 թվի զենք ունեիր, էտա քո պատիվը, հա, լսի դու ավելի շատ վաքս լիզել գիտես, քանց թե գիտես պատիվն ինչա, դու պատիվը որտեից իմանաս որնա, պատիվ ունենա այդ մետ ռոժդ կբացիր, կտենայինք դու ով ես, պատիվ ես պահում, ում պատիվն ես պահում, ոչ խար, ում պատիվը կասես, այն լափամանից կտրվածների, հա, այն որ էլ չեն կարում կպցնեն, հելել են պորտները կտրած դուս, դրանց պատիվն ես պահում, այ ոչ խար, հա, դե գրի, գրի տենանք ում պատիվն ես պահում, հայվան, Թուրքիայի ներկայացուցիչի ձեռքերը դողում էր, ՇՇ-ը դուս էր տալի, ու որում ամբողջ մակին սուտասան հանեց, դե դի թուրքերն են, հեմ որ ասում է գժի տեղ իրանց դրած, իրանց գործը առաջ են ուզում տանեն, բայց չի ստացվելու. Ժողովուրդ ջան, հիմա ես ուզեմ հասկանամ, սրանք որ հելնում են, են կանայք որ ասմա, ես չեմ պատկերացնում, այդ ինձ սիրտ պիտի ունենաս, ստե նստես, ստե կաննեք, թուլ չտակ, որ այդ թուլքին եսի մինչ անենք,
Ղարաբաղում ընդեղ երեխեքը կոտորվում են, Ղարաբաղում 30 տարուց ավել ժողովուրդը կոտորվել է, Հայաստանին էլ հետը միասին, ուր էիք լրփած ավառներ, այդ 30 տարին խիպա ծպտումները դուրս չէր գալի, դզում էր ձեզ, որ մեր երեխեքը կոտորվում էին, հա, բացի այն, որ թուրքի ձեռից էին կոտորվում, սեփական գեներալների ու յախշիների ձեռով էին կոտորվում, վախի մի հատ ձեն չէիք անում, թե ծնողները ծնող չէին, այդ երեխեքը երեխա չէին, հա, այդքանդ որ հելել եք, հավաքվել եք ստեղ, Հայաստանը ձեր փրկության կարիքը չունի, Արցախ ունի, ինչի՞ չեք գնում Արցախ, հա, որովհետև ընդեղ կռվել է, չէ պետք, որովհետև ընդեղ սեփական մաշկիդ վրա պտի զգաս, չէ, այդ պորխի հոտը, դրա համար չեք գնում, չէ, եկել եք ստեղ ասում եք, պատերազմական դրություն դիր, ռազմական գործողություններ արա, որ Արցախին պաշտպանես, ում որով, եկեք, սաղը ձեր տնեցիքին, ձեր քավոր սանիկին, ձեր պապաներին, մամաներին, սաղին բերեք, կանգնացրեք սահմանի մոտ, ենք էլ գանք ձեզ միանանք, բայց հենց ում հաշվին եք ուզում անեք, որ ինձ հետաքրքիր է, էդ ում բալեքի հաշվին եք ուզում անեք, հը, են ծնողների գլուխն էլ լվացիք մի լավ, դարձրեցիք լրիվ բան, շիզոֆրենիկ, հետներդ քաշ եք տալիս, տու դա, իբր իրա երեխուն հետ ա բերելու, ատենց, պատվե զրկելով իրա երեխու շիրիմը, էդա ձեր պատիվը, էդա ձեր պատիվ պահելը, որ մտնում եք երաբլուր ղեկավարի դրած ծաղիկները վրեն դրոշը հայկական տապալում եք, էդա ձեր պատիվը, հա, լուրջ, ձեր պատիվը որ մասում է գտնվում ձեր մարմնի, ինձ հետաքրքիրը, դուք հասկանում եք, որ դուք կողքից մի հատ հոգեկանի տվավորություն եք թողում, իրոք հոգեկան հիվանդի, հերիք չէ անգրագետի, մի հատ էլ հոգեկան հիվանդի, ձեր պահվածքը դուք կողքից տեսել եք, հա, բայց որ մի քանի կնանիք էլ ղժում էին, վայ, էդ ինչ եք անում, մարդուն սպանում եք, Յո, լուրջ, 5 տարիա խնդրում ենք մարդավարի պայեք ձեզ, 5 տարիա սպասում ենք, որ դուք մի քիչ կթուլանաք, որ դուք մի քիչ կհանդարտվեք, մի քիչ մարդու կնմանվեք, կսկսեք մարդավարի խոսել, մարդավարի շփվել, մարդավարի ձեզ պահել, քիչ սոտ խոսալ, գոնե մի քիչ էլի է դոզան իջեցնեք, չէ, դուք գնալով հավրգում եք, այդ օրենքի ուժը, որ կոչված, օրենքի ուժ կոչվածը, որ կա, այդ ի ձեր վրա չեր օգտագործվում, որովհետև ի տարբերություն ձեզ, մենք մտածում ենք, որ դուք հայ եք, դրա համար էլ չի օգտագործվել, ու մենք ուզեցել ենք, որ դուք տարբերությունը զգաք, այդ 30 տարվա ու այս 5 տարվա շատ ենք ուզել, որ դուք այդ տարբերությունը զգաք, ու դա փոխարեն օգտագործեիք նրա համար, որ նորմալ երկիր ստեղծենք, դուք դա օգտագործեցիք ընդեմ ժողովրդին, ու հիմա զարմանում եք, որ մրթներովը տանցնում են, լավ են անում, դուք պատկերացնում եք քանի հազարավոր մարդկանց սրտով ա դա, գոն է պատկիրասնում եք, են որ հելնում ասենց մասայական մեր ակրվում ոստիկանին, ու մի անգամից ենց մի հատ գրդակ վրով անցնում ա, դուք գիտեք իչքան ժողովրդակ կայվ ստաց է դրանից, պատկիրասնում եք գոն է, թե դուք ձեր կտից ենքոն բան չեք տենում, լավ եմ ացեք, որ ես երկու օրը, այսինքն ես որ, ժողովուրդը մի հատ մեծ բավականություն ա ստացվել, երբ որ տեսել այդ տեսարանները, բայց խի եք հասցնում դրան, խի, ինչի եք ուրիշ պետության այդ իղձը կատարում, որ հայը հայի դեմ լինի, հայը հայի դեմ դուզ կա,
4 բոլորը ինտերնետում բացում եմ, ամեն մի փսլինգ, ամեն մի խլինգ, գրումա Արուն են թափելու։ Այն որ գնումա բժշկի մոտ, ուզում են վենայից Արուն վերցնեն ուշքը գնումա, է։ Այդի գրումա ասումա Արուն են թափելու։ Այնքան արդեն ձեր համար, ձեր մոտ էտի արդեն այնքան սովորական բան է դառել, ու դուք Արցախը պաշտպանողն եք, լուրջ, իսկ Արցախը խեք պաշտպանում, հնդե հայեր են ապրում, լուրջ, իստեղ թուրքեր են ապրում, հա, այսինքն դուք պատրաստ եք հայի արյուն թափեք մյուս հայի համար, ինչպիսի հայրենասիրություն, հեսա կծխկվեմ։ Այսպես կտերեք, դուք մեկը մյուսիկ տալիս, որտեղից էլ գտնում եք այդքան, մեկը մյուսիկ այսպես կտերեք տալիս, հայրենասիրական, Հայաստանը պիտի փրկենք, այն մամի ջանող լինել հելը ասում է, եթե Փաշինյանը չգնա, պատերազմ է լինելու, ում մեջ, մամիջ, Ալիևը քեզ դակլադա տվե, ասելա Փաշինյանը չգնա պատերազմ առնելու, մյատ հարց է, լիստե լոգիկայի հարց ապրոստը, եթե մենք թուրքի ասացով ենք ամեն ինչ անում, թուրքի ուզացով, թուրքը խի պիտի հարցակվի մեր վրա, կասես, իսկ եթե դու տենց ինֆո ունես, որ հարցակվել է մեր վրա, ուրեմն նշանակում է մենք իրա ուզացով չենք անում, ճիշտ է մամիջ, լոգիկա, էլեմենտար նվացն, կամ որ թուրքերը գրում են ուրա Փաշինյանի վրա են ընդ ուզում հարձակվեն, մի հատ լոգիկատ միացրու էլի մամիջ, կամ էլ Իխլամի ինստրուկտորին ասա, որ տես բաներ չանեն, որ խայտառակ չլնեք էլի, չերևա այդ ամեն ինչը, այնքան խնդալու եք սաղատ, լուրջ եմ ասում, բայց այս ինչ որ կատարվեց Մակի խորհրդի այս նիստի ժամանակ, այսի նոնսենս էր, սենց բան չէր եղել, սենց բան երբեք չի եղել։ Հիմա հարց, պարոնայք թափթփուկներ, Երևանի հրապարակի ասֆալտ գզողներ, այս ամեն ինչը պատնոսի վրա հետ մեզ բերել, այս Գերմանիայի քննադատությունը, մնացածի քննադատությունը, Ադրբեջանին պարտավորեցնելը, պատնոսի վրա են բերել, այսի ահռելի աշխատանք է, հանդիպումներ, քննարկումներ, համոզել, փաստեր բերել, որ մենք մեզ ոնց ենք պահում, իրանք ոնց են իրենց պահում, որ Արցախի ժողովուրդը չի կարա այդպես գոյատևի, չի կարա նրա պետության մեջ ապրի ու արարի հանգիստ, որտեղ լուդաեդայի խլամա, էսի աշխատանքները, որ ձեր նման պորտի բմբուլի նման չեն էլ ու գոռում սեփական կուխնյայի մեջ, իբր ձեր կուխնյայի մեջ որտես գոռ գրում եք, ձեր վրա ով ուշադրություն դարձնում, ինչ որ մի մարդ լսմած ես, ալո, հա՞, լավ, ինչքան ենք սենց տարական բաները, սենց անմակարդակ մեզ պահելու, հետո էլ պահանջելու աշխարհիս, թե աշխարհ, մենք էս աշխարհի առաջին մարդկությունն ենք, տոլավ է, առաջին մարդկությունն ես ու այդքան հետամնաց ու տգետ, հա, եթե դու երկիր ես ուզում փրկես, եթե դու Արցախ ես ուզում փրկես, դու պետք է քեզ այնքան կոռեկտ մաքսիմալ պահես, այնքան ճիշտ պետք է դրսևորես, այնքան հարգանքով, ու քո ղեկավարի թիկունքին էլ պետք է կանգնես, որ քո ղեկավարի ասածը անցնի լուբոյ տեղ, ոչ թե ձեր նման, չասեմ ինչի նման բերանսելի վատ բան եկա, որ նայում եմ ձեր պահվածքը, այն որ ասում եմ յախտ, ուրիշ բար չեմ ապրում, ամեն մեկը հել է դրե իրան մինեց մի հայրենասեր դուխովի տեղ, ջարդեմ, փշրեմ, թափեմ, սենց անեմ, նենց անեմ, բայց մի հատ կրակոց էին լսում սամանում, շրում էին տակները ու հելնում թռնում, հետո էլ մորքուրի խալատով ֆրֆռում, որ հանգարց ոչ մեկ չտանի, բայց մենտերին տենց քրպողները, տենց ոստիկանին վիրավորողները, տենց հավրգած գյադեկը, բա որ մտցնում են մեքենայի մեջ, այդ խեք մի անգամ ես լեզուն փոխում, աղբեր ջան, ես քո աստծո մերնեմ, սենց նենց, այսինքն երկեր երկում, խի, բայց կամերի տակ տենց լավ բուլդոգ եք կտրում, հա, հենց մտցնում են կամերա, արդեն վսյո, դառնում եք կուրկուրի ձակ, այ տենց էլ սահմանին եք դառել կուրկուրի ձակ,
Հիմա որ հելել եք ռազմական ինչ որ գործողություններ եք պահանջում երկրից եւ այլն եւ այլն, ընդհանրապես ամեն մի կայզոլ, ով կհելնի նման հայտարարություն կանի կամ նման պահանջ կդնի երկրի դեմ, թող մի հատ այդ բիզնես պլանը բերել, եթե այդքան ուղեղ ունի, ինչքան զենք պետք, ինչքան զորք պետք, ինձ զենքեր են պետք, մեր բյուջեն մի հատ թող հաշվի, ընդհանրապես հաշվի առնի, որ երկրներն են մեզ այդ զենքը վաճառում, վաճառում են լի, այո, դու կան ասում չեք, լավ, այդքանի ցույց դնել սեփական անգրագիտությունը, հիմա մոդա, յա, հա, այսինքն որ դու անասուն ես, չես հասկանում ոչ մի բան, ու հելնում փրթում ես սենց մեծ-մեծ, էդի մոդա, յա, հա, տղա, կին, կապ չունի, նու մանավան տղաները, որ հելնում են այդ թեմայով բրթցնում են, ինձ հետաքրքիր է, իրանք ընդհանրապես համոթ ունեն, որ ապուշ են, որտեվ ինձ համար հարգալից տղան դա խելացի տղան է, նախ եւ առաջ խելացի, որը հաշվարկներ է անում, որը իր ուղեղի մեջ արդեն այդ ռազմավարությունը ունի, իսկ դու մենակ բլթացնող եք ու իրոք ամոթա, իրոք ամոթա, մի քիչ զուս բերեք էլի ձեր արտահայտությունների, ձեր կոչերի, տխմար հայտարարությունների մեջ, հենա տղերքով եկել են, քանի օքես ապեր, չլնի են ձայներիդ նման, որ 500 000 պետք է բերեիր, 200 հոգեր ձայն տվել, չլնի դրա նման ես հավքվել, հը, ես ընկեր ունեմ հենց հիմա ստեղ, ասում է 10 ավտոբուսով գնում էինք, 10 ավտոբուսով, գիտեք քանի ավտոբուս է հասել տեղ, 1.5, ճանապարհին թռել են ձեներից, լսել են այդ ռմբակոծության ձեները, լսել են, թռել են, ու հիմա այդ թռածները ասֆալտ են գզում, մենք պետք է սենց անենք, նենց անենք, գնա երազ խապ, գնա, գնա քնի, գնա շռի, գնա քնի, դու մենակ դրան ես ընդունակ, բա ու սենց անասունները հելել են, ալը մի բան էլ ոստիկաններին հարց են տալիս, դու ծառայած կաս, դրա փոխարեն գնա Արցախը պաշտպանի, ոչ թե ստեղ մեր դեմը կաննի, ինչպիսի, ինչպիսի արտահայտություններ, միան հուզվում են, որ լսում են, ամոթ ձեզ բոլորիդ, որովհետև դուք շատ շատ զզվելի կեղծավոր տպեր եք, դուք թքած ունեք Արցախի վրա էլ, Հայաստանի վրա էլ, դուք ընդամենը վաքս սիրով եք, սապոգի վաքս, ու այդ սապոգի վաքսի համար այն նարկոշներ, դուք ձեր սեփական կնգանել, երեխ ունել, ամեն ինչն են կտակ, բա, հետո էլ այնքան անուղեղ եք, որ չեք ջոգում ձեր պապանովա, այսի բաբշե սպանում է ինձ, այսի ուղակի ինձ չգիտեմ, ես չգիտեմ ինչ ասեմ այս առումով, ներեցություն ժողովուրդ ջան, ահա, հասկանում եք, ցավալի իրավիճակ է, բայց այն որ ես հայտարարեցի, որ յուրաքանչյուր նման կոչեր անողները պատժվելու են, դա փաստ է, եթե հանկարծ հայտնաբերվի, որ այդ անձը գտնվում է այլ երկրում, այլ պետության մեջ, հավատացեք ժողովուրդ ջան, ամեն ինչն էլ պրավիտ են անում, ամեն ինչը, այտենց բան չկա, որ չկարողանան պրավիտ անեն, այդ անձի մուտքը Հայաստան փակվելու է, նրանք ովքեր Հայաստանում են պատժվելու են, ու հանկարծ ոչ մեկ չմտածի, որ սայթաքելու է, ոչ մեկ, ով կփորձի ինչ-որ արմատուրով, քարով կամ ինչ-որ մի բանով, գացույցի, փորձի սադրի եւ այլն, կուտի համապատասխան ձևով իրան մրթին, դա փաստ է, արդեն փաստ է, իսկ այն խժդժությունները, ովքեր արել են ժողովուրդ ջան, ու այն հանցագործությունները, ովքեր ինչ արել են, հերթով ձերբակալվում են, հեշտ չանհանգստանաք այդ առումով,
Mi banele ei uzum ase, e șat care vor. Ha, et buheri pahov. Vor asumen in șat șat să ne grumen, vor buheri avacnere, in vor îndeh sadrume nerehechin, cenșume nerehechin, in vor sârtace mălic, in vor harțere în talis. Uzmen et martkan sârti hâhcin căpnen, vor pesi buheri, ait usanovnere, Duzgan Suițării. Georgia, narcoții cu octagorțări ne lente înțeană. Ho ce gândim octagorțări? Cam vor te însărta ce mâli, ca e tare aluțiune rane, vor pe ca gândam cahveng, vor pe si pârghing, gândam luen cahveng. Un tara pe zi, zgătim e vor buheri, usanovneri, tarică în tarică. E vor nereați meci arten, hăsta, cazma vor huma mart, ghitachiți martă. Uite duche tari cum ci să orec mergel. Țeram boșchi în cum de zocta gorțelui. Ești cem galu et buh incior harț luțem. Ești chiar cum cem ga et buherum, incior tasa hus călni, incior recter călni, ovuz malni. Uzma et zer lăsarani ava călini, uzma zer lăsarani tuzi călini, im hambar meca. Iura canciur tuziki, avaki, dasa hosi, dem duchec camnaț, duchec voroșum, oblinec chiancum. Duchec voroșum, umase ca eu, umase ca voci. Merinci zerteră, luțelui et hântire. Este de prost neri hamara, eu ies cartuțean la haralțeană, Coce manun mi-at heta muplinen, în tara pe dăproți ierehanerin, harnel ca cacanțeam meci, ca manca partezi, ce manum ail vareri, a eti iroc pe ca ușa druțun, dar să vii ca rohechinț uharchel tăvialnel te vor da satuna în man cail anum, ca vor dăproți direct în anuman cail anum, hancarți. Izbuhere drang arten, ceapas, martichen, Արդեն կազմավորված անձեր են, իրենք թող որոշեն, թե որ երկրում են ուզում ապրել, ուզում են դառնան ինչ-որ մի մարս, հետագայում նաև ստրուկ, ոնց որ ասում են, զվաստ տիբյա ի տի նիկտո, ի զվաստ տիբյա նիկակ, եթե դրանից են ուզում դառնան, թո դառնան, իսկ եթե ուզում են սոտկի տարբեր երկրներում մատնացույց անեն, ասեն այս աղջիկը կամ այս տղան հայ է, Եվ մեծ հարգանքով նայեն, ապա խնդրում եմ սովորեք ոչ և այո ասելու տեղն ու ժամանակը ճիշտ կողմնորոշվել, սովորեք, որովհետև դա ձեր ընտրությունն է, ոչ մերին, ոչ պետությունը ձեր տեղը դա չի որոշելու, էդելը տենց, են մարդիկ, որ սենց ասեմ, Պետությանը երեսին ժպտում են, կլինեն քաղաքապետեր, ինչ-որ պաշտոնյաներ, որոնք նստած ենց, ասում են, հա, Փաշինյան ջան, մենք կողմից ենք, բայց տակից մարդ են գրկում ցույցերին, ալո, մենք ձեր մասին գիտենք, հա, ի դեպ, մի ուշացեք, էլի, նենց չի, որ չենք հետևում, բոլորիդ հետևում ենք գիտենք, Ով քանիսինա պարոն Փաշինյանի ելույթը գիսվում, այդ էլ գիտենք, այսի չիստը ձեր առնելու համար, էլի, որ տավարիոսներ, մենք ձեզ բոլորիդ գիտենք, գիտենք երբ եք շնչում, երբ արտաշնչում, հնենց որ զգոն եղեք, մենք ամեն ինչ շատ լավ գիտենք, թե դուք ինչեր եք ուզում անել, այս էլ ասենք, ժողովուրդ ջան, բոլորիդ սիրում եմ, ուղղակի մտա խոսեմ, Սիրտս կանգնում էր, որ նայեցի տեսա ինչ ելույթներ ունեցան, դուրս շատ եկավ, Արարատ Միրզոյան, խոնարհվում եմ, մեր կառավարության դեմ խոնարհվում եմ, Նիկոլ Փաշինյան, թիկունքի կանգնած ենք, հանեք մեր երկիրը այս իրավիճակից, իսկ ինչ հասնում է ասֆալտ գզողներին, ես ձեզ խնդրում եմ, այս ժողովրդի սիրոք պահանջն է, որ դուք մաքսիմալ բիրտ, ուշ կիրարեք, ես ամենիչի դեմ առնեք, որովհետև
ժողովուրդը շատ լավ է հասկանում ինչ է նշանակում անկախություն, ժողովուրդը շատ լավ է հասկանում ինչ է նշանակում պետություն ունենալ եւ այդ պետությունը ատամներով ուզում է պահի։ Ուստի խնդրում եմ սրանց դեմը իրոք բիրտ առեք եւ քաղաքում բնականոն կյանքը ստեղծեք, որպեսզի մարդիկ հանգիստ ապրեն։ Այսքանը, ժողովուրդ ջան, բոլորից շատ սիրում եմ։ Հարցեր լինի, կմտնեմ։ Վաղա աշխատանքի եմ։ Պաչիկներ, պակա-պակա։